Որպես ես ընկերն ունեցի քեզի։ Անուշ, սա կոճան, անուշ, անուշ։ Շատ ափսոս, ինչ կենաց բաց թողեցի։ Չհասցրեցի, մինչև դիսկը սարքի։ Եսերվա կոպարգիցնեն ցավը տանեմ, դու պարդվար, սրանց հետո թող միշտ այդ հազարավորներ հաղթանակներ ունենաս։ Այ ջան, ապրես, ապրես, մոլադես, երբեք բալի։ Ուզեցի։ Մոլադես։ Մի հատ կամերայի մեջ գոնե ճշտեք ինչ ա պարդվե, նայողը չի գիտի։ Չնաս, չէ, արդեն էդիտի։ Հետո կպատմենք։ Հա։ Որ նայող իմար էլ պարզեղնի։ Պադումը ես, չնաս է։ Պրոստե շատ հետաքրքիր ես, շատ հետաքրքիր ես։ Սոս որ չկարծանի գալեի։ Պանչ պրոստե ձեմ այն պուշը մամենտալի թողեց։ Բայց ձեմ որ մինչե վերջ վստահեր օրին ներկրել։ Դիկը լոմկվա որ անայդը հիշում էր, նա դեռ փոլյուս լոմկա գնաց որ անայդը Աբեդ իսկականից բոքսի միջի մոմենտին էր նման, ով որ իր ուժերի վրա այն կան է վստահ, որ սմերա դեսի ու ես երբակտան նակով դեմ անել, ու մորանում է պաշտպանության մասին մորանում, հենց էդ մարդու թունիցին էր, հենց պաշտպանության մասին մորանում ես, դու չէ նակահու դենին եմ կեզ, ու այդ մոմենտը հոգտագործեր, ծավը տարը։ Արա, ախիտ, գիտես ոնց է, թողաց կարող կորս Չէ, կողքը ստացած արասում է, ոնց են եմ էլ որ անայդին կարեմ, ախպասպել, ես այդ նվերը կարնի, պրոբլեմ չի, բայց կարեմ ինքը միաս որ տաղա է, մեր է, հա, ասմ մոտիս զարգած զարգած չէ դշվարադար, հելա վերնաց Նունի աժը սկազալ, ապեր մի աշխատ իրանք կրես, աշխատի համուզես, Որ ուզենցան իրանք կրես, չէ նախ կգրվի։ Սև ջան, անգաջի դող արա։ Այդը բրգեր, մեկ չմը… Այդը կուտարը չէ պրգեր։ Սան է սալևի գդեր մեղավոր, բրնեց գրգեր, չկրծավ, սաս ուսեց կան ես գրգեմ, սոտվին կդամ ձերը խավ եմ են է չստարվվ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 վ Ապես այն էր օպատոր։ Ուտ միլյան կի շպրդեք, գիտեց է ձեր։ Գրգել է իսը։ Սանց պետք այլ։ Շպրդի։ Վա։ Հերախոսը ձերը շպրդի։ Հերախոսը մնա սպրդի։ Ոչ շպրդիր, ինգը կեզի դես նագլի չեր նակավուտանը։ Յադաս, յադաս, եդի նախորուկ ես, յադաս, յադաս, այան իդաս, այդ է դի, յադաս, այան իդաս, Վայ ես ում տղեն էիք է, ես ում փորնիկն էիք է, Հելը մի հատ ինչ կեղնի, մեկը կլկլան ձենով մի հատ երկեք, ես կամերան կարոտ էլ այ երկերին։ Կարոտ էլ այ երկերին։ Մորդ ես ուզում ասել չես կարով ասել միլատան։ Այդի չեղավ, այդի հանգացանի չում է։ Իմացի ազս պրազնիկ է, շատ որ ենք մի ստեղ չկա մեղություն է։ Եմյոտը տարի է, ես հեք շոր է, չեստել է այս։ Բրնեք յարը, այդի ես բաները մինները երկեք է։ Մի հատ հայկին հարցրում, ուղջում դրած էղ է, կարող ապա ակումլյատրը մեջ չիտ։ Ես ավելորդ վանք ստացվարձ։ Ես իշկեմ, հա, ես մենակ երեկ որը երեկ շիրի։ Սովար եք սարի, Բերեք հերտով, էլի խնդրում են, հերտով, սաղը դե չնոգն եք, դավայցի մի հատ հերս, մի հատ հորկուրս, մի հատ մերս, հերտով, խմբահայում։ Կնացի։ Այդ ինչ ստուպլենի է երկը։ Աննըման տարազով, թել թել մազերով,
բանից մնաց։ Ես բավեն գնաց կուրծ կվարտերով, աչքս լալեն մնաց սիրտս դարդերով։ Խմի կամշերն է, հերի կամշերն է։ Ապրիս Օրկուլ ջան, ապրիս։ Ես նա երկես օգտվելու ժամը արդեն։ Ավելի երկես եսել չեմ ասել։ Մտածում բանցի չի երկիրդ մարդ։ Ցենը իսկականից որքուրի ցենի է չել։ Մեծ ցել եմ առաջ ավելի։ Գնա զոր կա դի, ասել ավելի երկես։ Իջի։ Մա չանեք, մա միշտ կալեմ։ Քերեգին ամել։ Ոյ դա դու ընդո խաղցար հետ արդեն նադել էլ իր։ Երկ մամա։ Բայց յարինա չորնեմ այն որ։ Լսի տղա ջան, հա։ Ես նգարմ եմ, մաման երկում եմ։ Ձերս բայս շահալ եմ։ Անգելի մետ եմ։ Սուս, սուս եմ։ Հիպա լավ չեմ սմաղթեր։ Հասեցա խրինով եմ։ Պար։ Սուս եմ, պայց։ Ոտ պուշկ մանի, սավի ծամար ծամար
Ce mai medici? En miuse. Oh, yes.
Ara chart tare.